կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից Անցնում ենք օրակարգի 21-րդ հարցին՝ գույքը որպես նվիրաբերություն եւ նվիրատվություն ընդունելու մասին։ Զեկուցող Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի գործերի կառավարման եւ սպասարկման վարչության պետ Հովհաննես Հովհաննիսյան։ Խնդրեմ, պարոն Հովհաննիսյան։ Հարգելի ավականանցներ, ձեր քննարկմանն է ներկայացում գույքը որպես Չի լսվում։ Ձեր քննարկմանն է ներկայացում Գույքը որպես նվիրաբերություն եւ նվիրատվություն ընդունելու մասին ավականո որոշման նախագիծը նախագծի փաթեթը տրամադրվել է ավականո անդամների եւ գլխադասային իրավական հարցերի մշտական հանձնաժողովին։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է հետեւյալով. Alexand Holding եւ Norinvest Group համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունները ցանկություն են հայտնել Երևան քաղաքի բնակության համար բարեկեցիկ միջավայրի ստեղծման օրանդակելու հարցում եւ առաջարկել են Երևան քաղաքի Սարան բուրակում Մողականձև զբոսայգում Վարդանամիկոնյանի հուշարձանի շրջակայքում Երևանի Թևոսյան փողոցում գտնվող էլեկտրոտրանսպորտային հավաքակայանի տարածքում իրենց միջոցների հաշվին եւ նյութերով իրականացնել նստարանների աղբատմանների տեղադրման աշխատանքները եւ այդ աշխատանքների արդյունքը որպես նվիրաբերություն սեփականության իրավունքն փոխանցել Երևանի համայնքին։ Տեղեկացնում եմ նաեւ, որ Երևանի տեղական ինքնակառավարման մարմինների վերապահված որոշակի գործառույթներ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի կողմից առավել որակով եւ լայն հնարավորություններ ունեցող համակարգչային տեխնիկայով իրականացնելու համար Range-ին եւ Brand Computer համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունները ցանկություն են հայտնել Երևանի համայնքին նվիրել համակարգչային տեխնիկա եւ այլ գույք հաշվի առնելով վերոնշյալ ձեր հաստատման ներկայացում ծույլ որոշման նախագիծը Շնորհակալություն հարցերի համար խնդրում եմ գրանցվել Շնորհակալություն ունենք գրանցված երկու Ավականու անդամ Անի Խաչատրյան, Տիկին Խաչատրյան խնդրեմ։ Շնորհակալություն հիշելով, նկատի ունենալով կամազների փորձը, ուզում եմ հասկանալ վերջին շրջանում այս կազմակերպությունները, որոնք նվիրատվություն են անում, ինչին թույլտվություններ են ստացել, ստացել են արդյոք չեն ստացել, կամ Երևանը փոխարեն իրենց ինչ է արել։ Շնորհակալություն։ Տիկին Խաչատրյան, ես Խնդրեմ այդ հարցով, որպեսզի պատասխանատու ճարտարապետական բլոկը պարոն Ճկնավորյան խնդրեմ։ Փորձեմ հնարավորինս կարճ արձագանքել, նման հատիպ պրակտիկա չկա, ինչ որ մի բան ինչ որ մանի դիմաց տալու։ Շին թույլտվությունները տրվում են ըստ այն պահանջների եւ օրենսդրական չափորոշիչների, որոնք որ ֆիքսված են Կառավարության որոշումների մեջ եւ ոչ մի բանի դիմաց չեն տրվում կոնկրետ ընկերությունը, որը որ համակարգչային եւ տալ համակարգչային սարքավորումը նվիրաբերել քաղաքապետանին կառուցապատումով առասարակ չի զբաղվում, իրանք ներկայացնում են դել ընկերությունը ռեգիոնում եւ ոչ մի կապ չկա ձեր ասած երկու գաղափարների մեջ Շնորհակալություն արձագանքեմ պարոն Ճկնավորյան, դուք վերջերս եք հայտնվել Երևանի քաղաքապետարանում, ես նորից եմ ասում, դուք որ ասում եք նման պրակտիկա չկա, նման պրակտիկա մենք կամազների պատմությունով ունեցել ենք, ես զուտ ճշտում էի, որ այս այդ նույն հաճակերտավոր ռեկետային գործարքին համապատասխան, հա, նման գործարք է թե ոչ, շնորհակալություն։ Մարկոս Հարությունյան, պարոն Հարությունյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ պարոն քաղաքապետ, կուզեմ նախ ուղղել գործընկերուհուս, պարոն Ճկտավուրյանը չի հայտնվել, այլ նշանակվել է, որի համար մենք շատ ուրախ ենք, որովհետև բազմաթիվ լավ ծրագրեր է իրականացրել այս ընթացքում, պարոն Ճկտավուրյան, ձեզ շատ մեծ շնորհակալություն։ Ես կցանկանայի, որպեսզի բարձաբանային խոսքը քանի նստարանների եւ քանի կոմպյուտերի մասին է գնում, էլի, որ հասկանանք ինչ նվեր ենք ընդունում, էլի։ Alexand Holding եւ Norinvest Group համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունները հավելվածով եթե նայեք կտեսնեք թվով 60 հատ քարենստաններ են տրամադրում 15 միլիոն արժողությամբ Սարյան պուրակում Օակաձև զբոսայգում Վարդան Մամիկոնյանի հուշարձանի շրջակայքում թվով 60 հատ մոխրամաններ ընդհանուր 3 միլիոն 600 հազար դրամ արժողությամբ Թվով 60 հատ մետաղական նստարաններ ընդհանուր 2 միլիոն 200 հազար դրամ արժողությամբ, թվով 60 հատ փողպատեք ապարիչներ ու աղբամաններ ընդհանուր 3 միլիոն 440 հազար դրամ արժողությամբ։ Երևանի Թևոսյան փողոցում գտնվող էլեկտրո տրանսպորտային հավաքակայանի տարածքում հողային պաստառով ճանապարհի հիմնավորման աշխատանքներ գույքի բարելավում 5 միլիոն 760 դրամ արժողությամբ։ Եվ Երևան քաղաքի Սարյան պուրակում տեղադրվել են թվով 15 հատ քարենստաններ ընդհանուր 3 միլիոն 750 դրամ արժողությամբ, թվով 15 հատ փողպատեք ապարիչով աղբամաններ ընդհանուր 1 միլիոն 545 դրամ արժողությամբ։ Շնորհակալություն պարոն Հովհաննիսյան, շնորհակալ ենք նվիրատուներին նման լավ նվերների համար։ Շնորհակալություն